սրբազան սիրելի հյուրեր, նախ շնորհավորում եմ ձեզ բոլորի Տերոս ոսկեպանում գտնվելու հապարտությամբ։ Ես գիտեմ, որ բոլորի հետաքրքրում է ոսկեպացիների տեսակետը, իրենց ներկայացրած սահմանագծման և սահմանազատման հարցի կապակցությամբ։ Ես երկար պատմություն չեմ ասեմ, որովհետև դրանց ներկայացրածը ոսկեպարի յուրաքանչյուր աշակերտ կարող է դրա պատասխանը տալ, թե հետևանքները ինչ են տանելու։ Բայց ես ասում եմ ոսկեպարցիների անունից, որ ոսկեպարցին ոչ է ասել միակողմանի զիջմանը, չի լինելու մապան։ Ոսկեպարցին ոչ է ասում իր տան շեմքով գիծ տանելու, սահմանը չի լինելու նրա բակով։ Ոսկեպարցին գծել են այդ սահմանը և ցույց են տվել այրերին, շփման գիծն է, որտեղ կանգնած է մեր հերոս զինվորը։ Ահա ձեզ սահման, գնացեք և թղթի վրա հաստատեցեք։ Շոր ջան, ոսկեպարցիկ կանգնել է, կանգուն ամնալու, իննիսունական թվերին էլ ենք կրվել, հաղթանակը ստեղից ասկսվելու, ստեղից էլ գնալու ավարտվելու, պատմական Հայաստան ենք ստեղծելու։ Կեցե ոսկեպարցիկ, կեցե Հայաստանը։